Արցախի պետական ջազ նվագախմբի ելույթով բացվեց Newmeg Winterfest 2024-ը։ Արցախի բռնազավթումից հետո 4 ամիս է, ինչ նվագախումբը Հայաստանում է։ Արցախցի երաժիշները հասցրել են բռնագաղթելիս նաև նվագարանները վերցնել իրենց հետ։ Հիմնականում բոլորն ապրում են Երևանում եւ Երևանի շրջակայքում, ոնց որ շատ հեռու չի, հետո երբ ցանկությունը կա, որ խումբը պահել եւ շարունակել նվագել երաժշտություն, ինձ թվում է ամենտեղից էլ կարելի է գալ հասնել ու նվագել։ Արցախի ջազ նվագախումբը 2024-ին հիմնադրել եւ 20 տարի ղեկավարել է Տիգրան Լալայանը, 2021 թվականից այն ղեկավարում է Տիգրան Սուչյանը։ Մենք երաժիշտ ենք, սա մեր գործն է եւ մենք ինչ էլ ուզում է լինի, մենք մեր իհարկե շատ լավ կլինի, որպեսզի մեզ աջակցություն ցույց տան, ոնց որ առաջ է եղել, որտեղ խումբը մի քիչ մեծ է, ծախսերը շատ կան, կազմակերպվածություն, մի քիչ նախ փորձատեղ պետք է ունենանք, դա մեծ խնդիր է։ Որտեղ եք անում փորձերը։ Խնդրում ենք մեր ընկերներին իրենց տեղերում կամ ակումբներում, որտեղ որ նվագում ենք, ընդդեղ անում ենք։ Ինչպես Արցախի պետական կարգավիճակով մյուս կառույցները, ջազ նվագախումբն էլ պետական կարգավիճակ այլևս չունի, թեև ինքնաբերաբար դեռ կոչվում է Արցախի պետական ջազ նվագախումբ։ Առողջ եւ գործող խումբ ենք, ունենք մեծ ծրագրեր, որոնցից մեկը իհարկե հրավեր ենք ստացել այստեղ նվագելու։ Խմբի հիմնական մասը պահպանվել է եւ այստեղից էլ ավելացել են Երևանի երաժիշտներից, երիտասարդ երաժիշտներից։ Գեղարվեստական ղեկավարը պատմում է, որ Հայաստանում կարողանում են 20 հոգով իրենց գլուխը պահել, հրավիրվում են տարբեր երեկոների նվագելու։ Փորձում ենք մենք նվագել, կարևոր չի, այսինքն չի նշանակում, որ եթե մեզ չեն օգնում, ուրեմն մենք պետք եւ ինչ անպայման մեզ օգնեն։ Մենք լավ հաստատված կազմավորված խումբ ենք։ Արցախցիները պետք է վերագտնեն իրենց եւ շարունակեն գործել, ստեղծագործել նաեւ Հայաստանում։ Այս նպատակով Newmeg-ը արցախցի գրողների մրցույթ է հայտարարել։ Լավագույն ստեղծագործությունները կհրատարակվեն։ Գրքերի այսօրվա վաճառքից ստացված հասույթը կփոխանցվի այդ նախագծին։ Նաիրապայտյան, Վահրամ Ստեփանյան, լրաբեր։